Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական գիտությունների տեխնացու Մհեր Շահգելյանի, շնորհակալություն պարոն Շահգելյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Շահգելյան, Երևանից լարվում է իրավիճակը Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև, արդեն մենք գործ ունենք լայնամասշտաբ պատերազմական գործողությունների հետ։ Ինչպես կգնահատեք իրավիճակը եւ առհասարակա ինչ հետևանքներ է ունենալու այս ամենը։ Գիտեք, երևի սա տրամաբանական ավարտ է, որով, այսինքն ավարտ չի, տրամաբանական զարգացում է, ինչի համար, որովհետև որոշումից առաջ, Ռուսաստանի նախագահի որոշումից առաջ, ճանաչել Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների անկախությունս, լարվում էր ռազմական իրավիճակը, ուրեմն հրետանակոծություն, զոհեր, փախստականներ, գիտեք, մենք սա ավելի երևի այսպես սուր ենք զգում, որովհետև մենք ունենք, ունեցել ենք նաև Արցախի պատերազմը, որը չէր ավարտվել, դրանք մի քանի պատերազմներ չէին, դա երկարաժամկետ մարտական գործողություններ էին, եւ այս տեսանկյունից Ռուսաստանը ըստեղության, նաեւ չմոռանանք, որ այնտեղ մոտ 800 000 ռուսաստանի քաղաքացի կա, Ռուսաստանը ընդունեց որոշում, հա, եւ եղավ արձագանք։ Ես կարծում եմ, որ սա, այսպես ասենք, տրամաբանական զարգացում էր այս բոլոր գործընթացների, եւ երբ որ Ուկրաինան մեղադրում է անդադ մեղադրանքներ հնչեցնում Ռուսաստանին, ապա պարզ պետք է տեսնենք եւ հասկանանք, իսկ այդքան զենքի կուտակումը, զինված ուժերի կուտակումը, կրակոցները, հարձակումները, հիմնախնդիրները, այսպես կոչված Մինսկի 2-ի հետ, հա, այս ամբողջ process-ը ինչի պետք է հանգեցնեին, դա զոհվում են մարդիկ, փախստականներ են եւ բնականաբար Ռուսաստան արձագանքից։ Պարոն Շահգելյան, ով ուն վրա հարցակվեցի վերջը, ով է այս պատերազմի համար մեկ մեղավորը։ Գիտեք, ես կարծում եմ հարցը այդպես չպետք է դրվի։ Մենք այստեղ գործ կա ըստեղության ազգերի ինքնորոշման իրավունքի հետ, հստակորեն։ Այս տեսանկյունից է պետք հասկանալ։ Եվ երբ որ Ռուսաստանը տեսավ, որ իսկապես կյանքին, մարդկանց կյանքին վտանգ է սպառնում, կատարեց քայլեր։ Մինչ այդ, տեսեք, ուրեմն Ֆրանսիայի նախագահ Մակրոնի այցը վերջինն էր, չէ՞։ Այդ այցի ընթացքում Պուտինը ասաց, որ այո, առաջարկությունների մի մասը կարող են հանդիսանալ հետագա բանակցությունների հիմք կամ քննարկումների հիմք, բայց այդ այցից հետո լարվածությունը գնալով ավելի եւ ավելի մեծացավ։ Այ խոսում ենք ինքնորոշման իրավունքից, ինչու օրինակ Կոսովոյի, այսպես ասած, ինքնորոշումը ողջունվում է, ճանաչվում է, ընդունվում է միջազգային հանրության կողմից, բայց նույնը չէր կարելի Լուգանսկին, Դոնեցկին, առավել եւս Արցախի դեպքում։ Գիտեք, այս հարցանքին է վաղուց մենք խոսել ենք այդ մասին, ես շատ եմ ասել, որովհետեւ վերջին 30-40 տարիների ընթացքում բազմաթիվ մենք ունենք անկախական շարժումներ, որոնք հանգրվան են գտել։ Թիմորը, Հարավային Սուդանը, չէ՞, ամբողջ ուրեմն Բալկանները, ես չեմ խոսում Հարավսլավիայի քաղաքականելու քանդվելու վերաբերյալ, բայց Կոսովոն, այնուհետև ուրեմն Չեռնոգորիան եւ Սերբիան բաժանվեցին, այսինքն այս process-ները ունեն իրենց տրամաբանությունը։ Տեսեք, Կոսովային Եվրոպական միության մեծ մասը ճանաչեց, Հագայի դատարանը որոշում ընդունեց, որ այո, նրանք իրավունք ունեն, այսինքն իրավունքը կասկածի տակ չդրվեց։ Կա այնտեղ խնդիրներ ուղղակի զուտ շահերի հիմնահարցը, օրինակի համար Մեծ Բրիտանիան ոչ մի կերպ չի ցանկանում տեսնել Շոտլանդիայի անկախացման գործընթացը, որովհետև դա արդեն անմիջապես իրեն է հարվածում։ Հա, աշխարհակաղակական շահերի, ես կարծում եմ, այստեղ շատ դեպքերում ուղղակի աշխարհակաղակական շահերի դաշտում են գտնվում։ Երկրորդ խնդիրը, այն, որ Ադրբեջանին հաջողվեց այս չափով իրենց կարծիքով լուծել Արցախի հարցը զինված ուժի միջոցով, սա լիովին ամբողջությամբ փոխեց դիվանագիտության նշանակությունը։ Տեսեք, դա նշանակում էր Մինսկի խմբի այն ժամը այդ ըստեղության այդ փուլում անհաջողության հասնելը, անհաջողության մատնվելը, դա նշանակում էր, որ դիվանագիտությունը դարձավ երկրորդական, և զենքի ուժով որպես նախադեպ արցախյան խնդիրը բացահայտվեց, որ դա հնարավոր է անկախական շարժումները փորձել լուծել, և այսօր ենթադրում եմ, որ Ուկրաինան դրան է նայում, նաև իհարկե բոլոր ժողովուրդները նույն ինքնորոշման իրավունքի այդ խնդիրի բաները պետք է ունենան, բայց դա դրա հետ միասին կա շահերի խնդիր, տարբեր շահեր են բախվում։ Բայդենը հայտարարեց, որ աղոթում է Ուկրաինայի ժողովրդի համար,
Ջոնսոնը խոր մտահոգություն է հայտնում եւ այսպես շարունակ, հա, միջազգային հանրությունը կրկին այն ձևաչափերի մեջ է, ինչ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ինչ հետեւություն կարելի այս ամենից անել, հա, ի վերջո դիվանագիտությունը մեռավ աշխարհակահաղաղականության մեջ։ Չէ, գիտեք, դիվանագիտությունը չմեռավ, բայց այսօր ուժային քաղաքականությունը ավելի եւ ավելի մեծ չափով է, ուրեմն, ինչպես ասեմ, ավելի մեծ տեղ ունի միջազգային հարաբերություններում, եւ կա, գիտեք, նաեւ երկրորդ խնդիր։ Մենք հաճախ, երբ որ փորձում ենք նայել եւ հասկանալ Ուկրաինայի հիմնահարցերը, պետք է բազմաշերտ դիտարկենք։ Տեսեք, այստեղ մի քանի շերտեր կա։ Խնդիր համար առաջին, դա իհարկե Ուկրաինայի նշանակությունն է Ռուսաստանի արևմուտքի համար, եւ այս տեսանկյունից արևմտյան աշխարհակահաղաղական մոտեցումները հետեւյալն են. Ուկրաինայի հետ Ռուսաստանը եւ եվրոպական երկիր է, եւ մեծ եվրոպական երկիր, առանց Ուկրաինայի Ռուսաստանը զուտ եվրասիական երկիր է, այսինքն հետ է գալիս սահմաններով։ Սա իրենց մոտեցումներից մեկն է, սա ուկրաինական խնդիր է։ Երկրորդ խնդիրը այստեղ այս առաջի մակարդակով դա այն է, որ Զելենսկու համար այս մարտական գործողությունները կամ լարվածությունը արևելյան սահմաններում Լուգանսկի եւ Դոնեցկի հետ կապված, դա նաեւ սեփական իշխանության պահպանման, այսպես ես կարծում եմ, դրան է ուղղված, որովհետև տնտեսական վիճակը բարդ է, արտագաղթը շագնալով մեծանում է, եվրոպական աջակցությունները գնալով պակասում են, հա, եւ բազմաթիվ ղեկավարներ կան, որոնք իրենց քաղաքական պատմության ընթացքում ենթադրել են, որ փոքր հաղթական պատերազմը կամ ոչ հաղթական պատերազմը իրենց հնարավորություն կտա ամրապնդել իրենց դիրքերը։ Այս տեսանկյունից նաեւ ես կարծում եմ, որ ինքը ենթադրում է արևմտյան աջակցություն կլինի ավելի շատ, բայց այստիս արևմուտքը չի ենթադրում Ռուսաստանի հետ եւ չի էլ ուզում Ռուսաստանի հետ բախումներ, եւ հատկապես եվրոպական երկրներում եւ հատկապես արևմտյան Եվրոպան, այն ինչ որ պատմականորեն կոչվում է Կարլ Մեծի Եվրոպա, հա, այսինքն Ֆրանսիան, Գերմանիան, Բենիլյուքսի երկրները, Ավստրիան, Շվեյցարիան եւ այս արևմտյան եւ կենտրոնական Եվրոպան բացարձակ չի ուզում եւս մի կոնֆլիկտի աղբյուր ունենալ Բալկաններից հետո, եւ այս տեսանկյունից պատրաստ չէ անընդհատ, ուրեմն, աջակցել Ուկրաինային զենք կուտակելու մեջ։ Ես ասում եմ, տեսեք, գերմանացիները հրաժարվեցին, ֆրանսիացիները մի դեմս Մակրոնը եկան փորձում էին խնդիրը լուծել, սա առաջինն է։ Երկրորդ խնդիրը դա իհարկե եվրոպական անվտանգության խնդիրն է, որովհետև Ռուսաստանը միշտ եղել է, կա եւ մնալու է եվրոպական քաղաքականության կարևորագույն խաղացողներից մեկը եւ հսկայական պետությունն իր ոչ միայն տարածքով, այլ եւ հզորությամբ։ Սա երկրորդն է։ Եվ երրորդ խնդիրը սա արդեն աշխարհակաղակական է, Չինաստանի դեր նշանակությունը, որտեւ Չինաստանը Ռուսաստանի հետ դաշնակցած կամ բարյացակամ հարաբերություններով այլ հնախաշունի զուտ դիվանագիտական եւ միջազգային ստրատեգիայի տեսանկյունից, եթե Ռուսաստանի ուշադրությունը շեղվում է կամ փորձեն Ռուսաստանին տանել դեպի արևմուտք, այսպես ասենք, բնականաբար Չինաստանի հնարավորությունները պակասում են, դա նույնն է մոտավորապես ինչ որ սովետական միությունը Չինաստանը այն տարիներին, մինչև Խրուշչովը։ Եվ հիմնական ամերիկյան, Ամերիկայի Միացյալ Նահանգների բոլոր բաների մեջ, ազգային անվտանգության վերաբերող փաստաթղթերի մեջ, Չինաստանը դիտարկվում է առաջին մրցակիցը։ Ռուսաստանին դիտարկում են որպես մրցակից, որպես վտանգ սպառնալիք, բայց Չինաստանն է դիտարկվում հիմնական մրցակիցը, եւ այսօր չինական քաղաքականությունը տանում է դրան, եթե մինչեւ վերջերս չինացիները զուտ տնտեսությամբ էին զբաղվում, ապա այսօր արդեն աշխարհակաղակական հայտեր կան, ռեգիոնալ քաղաքական եւ աշխարհակաղակական։ Եւ սա երրորդ շերտն է, այսինքն փորձել Ռուսաստանի ուշադրությունը շեղել, տնտեսական պատժամիջոցներով թուլացնել, որպեսզի այնտեղ ճեղքված առաջանա։ Իհարկե դաշինք չկա երկու երկրների մեջ, բայց կա հարաբերություններ, որոնք փոխկապակցված են։ Այնպես որ այստեղ, երբ որ մենք փորձում ենք հասկանալ, բազմաշերտ պետք է նայենք, բազմաշերտ, եւ փորձենք հասկանալ, որտեղ են այդ շահերը եւ ինչի այս կամ այն քայլը տեղի ունեցավ։ Կապիտուլյացիա է սա Ուկրաինայի համար, թե դեռ վաղ է այս մասին։ Չէ, ես այդպիսի բաներ չեմ ուզում օգտագործեմ, որովհետեւ կապիտուլյացիայի խնդիր չկա, այստեղ նորից եմ կրկնում,
Ինչի մասին է խոսքը։ Զուտ Լադիա Լուգանսկի եւ Դոնեցկի ժողովրդի ինքնորոշման հնարավորությունների մասին է։ Այսինքն հարցը պետք է տեղափոխվի այդտեղ դիտարկվի։ Զելինսկին կոչ արեց, որ եկեք Հակապուտինյան ալյանս ձևավորենք արևմտյան երկրների ներնակոչանում, սա պարզապես հուսահատության ճիքեր են, թե ինչ։ Չէ, դա քաղաքականության շարունակությունն է։ Ինքը իրեն դիրքավորել է այդտեղ։ Հա։ Երկրում տարբեր խնդիրներ կան, տարբեր խնդիրներ կան, հիմնականում ինքը իրեն այդ դաշտում է դիրքավորել եւ այդտեղ է ինքը խաղում, որովհետեւ տեսեք, շատ հետաքրքիր process է իրականում Ուկրաինայում տեղի ունենում, ամեն մի վերջին ժամանակներս ամեն մի հաջորդ նախագահը նախորդի վրա քրեական գործեր է հարուցում։ Պորոշենկոն եկավ Յանուկովիչի հետ կապված, Զելենսկին եկավ Պորոշենկոյի հետ կապված, հիմա հաջորդը ով որ եկա, եկավ հնարավոր է որ Զելենսկու, հա, Զելենսկու դեմ արդեն քրեական գործեր լինեն, որտեղ այնտեղ անընդհատ կոնֆլիկտներ են, ինքը արդեն բազմաթիվ այնտեղ բազմաթիվ քաղաքական գործիչների դեմ քրեական գործեր կան, то есть, այսինքն այսպիսի ինչ-որ խնդիր է ծագել։ Հիմա դրա համար Զելենսկին ինչ-որտեղ պետք է դիրքավորվի։ Ինքը դիրքավորվել է այդ դաշտում։ Եթե մտածությունը զարգանար ուրիշ բան է, եթե արտագաղթը չպակասեր ուրիշ բան է, բայց օրինակ վերջին ժամանակահատվածում մեծ քանակի ուկրաինացի մասնագետներ, ընդ որում արդեն բարձրակարգ մասնագետներ, արտագաղթում են Լեհաստան։ Լեհական տնտեսության զարգացումը այնպիսին է, որ աշխատաժի կարիք ունի, եթե դուք ուսումնասիրությունները նայեք, այնպես որ սա հնարավորություն է ստեղծում։ Մի մասը գնում է արևմուտք, բայց հիմնականը գնում է Լեհաստան, որտեղ այդ աշխատուժի կարիք կա։ Այսօր արդեն մասնագիտացված, այսօր արդեն այնտեղ բիզնես են դնում։ Հա։ Եվ ահա այս իրավիճակներում ուղղակի դիրքավորումը դա է։ Պարոն Շահգերդյան, Միացյալ Նահանգներն ու Արևմուտքը սպառնում են Ռուսաստանին ոչ այնքան հակահարցակմամբ, ինչ որ զինված բախումներով, այլ սանկցիաներով, հա։ Ժամ առ ժամ նոր կոչեր են հնչում նոր սանկցիաների մասին եւ այլն։ Սա ինչ ազդեցություն կունենա նաեւ մեզ վրա։ Եթեք, իհարկե, եթե ռուսական տնտեսությունը սանկցիաների, այսինքն պատժամիջոցների տակ ընկավ, գաղտնիք չէ, որ դա կարող է նաև մեր վրա ազդել։ Դա կարող է նաև մեր վրա ազդել, բայց եթե փորձենք հաշվարկել Ռուսաստանում տարբեր հաշվարկներով մոտավորապես 600 միլիարդ դոլարի այսօր այսպես կոչված անվտանգային բարձիկ կա, այսինքն դրա մեջ մտնում են եւ հիմնադրամը, դրա մեջ մտնում են եւ ոսկյա եւ տարադրամային ռեսուրսները։ Ու որ ինչպես կօգտագործի, սա երկրորդ խնդիրն է, ես տնտեսագետ չեմ, բայց Ռուսաստանը ունի որոշակի պաշար։ Երկրորդը վերջին տարիների ընթացքում այսպես կոչված արտադրանքի փոխանակման, եթե նո տերմինը եթե ճիշտ եմ ասում, քաղաքականության շրջանակներում Ռուսաստանում սկսեցին արտադրվել բազմաթիվ բաղկացուցիչներ, որոնք թույլ են տալիս ավելի անկախ լինել եւ ավելի անկախ գործել։ Այս տեսանկյունից նույնպես ռուսական տնտեսությունը իր կայունությունն է ցույց տալիս։ Ներկայումս այս կոնֆլիկտը մյուս կողմից նաեւ բարձրացնում է նավթի եւ գազի գները, իսկ ռուսական արտահանումը շարունակվում է։ Հա, եվրոպացիներ եւ մասնավորապես գերմանացիները ըստեղության կասեցնում են հյուսիսային հոսքի երկուսը, որը դեռ չերել աշխատել, բայց մնացածը շարունակում է աշխատել, այդ թվում նաև Ուկրաինայով արտահանվող գազը, չէ՞։ Այսինքն այս գների բարձրացումը ավելացնում է Ռուսաստան եկող, ուրեմն, ֆինանսական միջոցների ներհոսքը։ Տեսեք, ասենք Ռուսաստանի կառավարությունը կարող էր եկած գումարները աշխատեցնել բաժան սոցիալական պաշտպանության հետ կապված, հա, ծախսեր անել, որոնք չէին վերադարձվելու, բայց գումարները կուտակվեց եւ բավականաչափ ստեղծվեց այսպիսի իրավիճակ, երբ Ռուսաստանը կարող է պաշտպանվել տնտեսապես։ Այն որ ես չեմ կարծում, այն որ եվրոպական եւ ալեմատյան երկրները անմիջական բախման մեջ չեն մտնի, իմ կարծիքով սա այսպես է միանշանակ։ Այսինքն սանկցիաներով չես վախեցնի հիմա Ռուսաստանը։ Չէ, ու սանկցիաները իհարկե խնդիրներ կստեղծեն, այսինքն մենք չենք կարող լինել այնքան բան անգրագետ, որ ասենք սանկցիաները ոչ մի նշանակություն ցույց չեն տալիս, բայց պաշտպանական մեխանիզմները, որոնք ինչ որ ժամանակահատված թույլ կտան Ռուսաստանին դիմագրավել այդ ամեն ինչը, դա ստեղծված է արդեն։ Դա արդեն ստեղծված է, որտեղ այս սանկցիաները դեռ մարդուն քանի տարի են, երևի 10
Ну 8 տարի, համարյա 8 տարի Ռուսաստանը գտնվում է 8-9 տարի Ռուսաստանը գտնվում է պատժամիջոցների տակ տնտեսական եւ տնտեսությունը հա ինչ որ դա աճը միջ պակասել է բնականաբար, բայց շարունակում է տնտեսությունը աճել։ Պարոն Շահգեծյան, այսօր Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ ովքեր կփորձեն խոչընդոտել, հա, այս իրավիճակին, սա կլինի իրենց համար դառը հետևանքներ կունենա։ Ինչպես մենք պիտի դիրքավորվենք այս իրավիճակում, որովհետեւ այսօր արդեն ականատես եղանք, որ Ռուսաստանի դեսպանատան դիմաց որոշ քաղաքական ուժեր ուկրաինական դրոշներով հայտնվել են եւ ինչ որ հակառուսական հիստերիա է սկսվում, հա։ Գիտեք, ինչ որ քաղաքական ուժեր միշտ ինչ որ բաներ կարող են անել։ Ես ուղղակի չեմ հասկանում Ուկրաինան չի ուկրաինական դրոշով, ասենք, լավ, կարծիք ունես, հիմա սա իրենց խնդրեմն է անձնական։ Բայց ես չեմ հասկանում ինչու ուկրաինական դրոշով, որովհետեւ մի հատ պարզ հասկանանք, Ուկրաինան եւ 44 օրյա մարտական գործողությունների ընթացքում Ադրբեջանի առավել մոտ երկրներից մեկն էր, զենքի տրամադրում, զենքի վաճառք, ընդ որում խոսքը չի գնում, այո, խոսքը վերաբերում է ֆոսֆորային զենքերի մասին, կան տեղեկություններ, ես չգիտեմ, դա պետք է ճշտվի եւ պարզվի։ Ուկրաինան անընդհատ իր համագործակցությունն է արտահայտում Թուրքիայի հետ եւ անընդհատ ըստ էության եւ միջազգային կազմակերպություններում միանշանակ ну, այսպես ասենք, դեմ է գնացել Արցախյան հիմնախնդրի հետ կապված այն քննարկումներին, որոնք նույնիսկ վերաբերվում են ընդհանրապես իրավունքին։ Ես հասկանում եմ Ուկրաինային, որտեղ ինքը ունի Դոնեցկի, Լուգանսկի խնդիր, բայց միաժամանակ մենք էլ պետք է հասկանանք մեր շահերը, աշխարհակաղակական շահերը, մեր շահերը երկրի եւ դրոշներով Ուկրաինական ցույցեր անել, ես չեմ հասկանում։ Երկրորդ դեպքում մենք պետք է գերնենք մեր շահերից, մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը հանդիսանում է մեր ստրատեգիական դաշնակիցը, մենք պետք է հասկանանք, որ այո, ուրեմն այդ դաշինքը այսօր նաև մեզ համար ապահովագրական մեխանիզմ է Թուրքիայի առկայության դեպքում, իսկ թուրքական քաղաքականությունը ինչ որ մեկը կարող է կանխատեսել։ Թուրքիան 2 օրվա ընթացքում, եթե մարդիկ հիշում են, կոնֆլիկտի, սուր կոնֆլիկտային իրավիճակ ստեղծեց Իսրայելի հետ, որի հետ հարաբերությունները 40 տարի Թուրքիայի համար ստրատեգիական էին։ Եվ այնպես չեղավ, որ Էրդողանը նոր իշխանության եկավ եւ ըստ իր մոտեցումների միանգամից խնդիր լուծեց։ Ոչ, իր կառավարման ընթացքում ինչ որ մի ժամանակահատվածում նա հարմար գտավ, որ պետք է լինեի կոնֆլիկտը սրի հարաբերությունները իր քաղաքական նպատակներից ելնելով հայտարարություններ միջազգային ուրեմն ասպարեզում եւ կտրուկ իրավիճակը փոխվեց։ Այս տեսանկյունից գիտեք, նաեւ վերջին հանդիպման ընթացքում Ալիևի եւ Պուտինի, հա, այս հանդիպման ընթացքում նաեւ պայմանագրի հուշագրի, հա, կետերից մեկը ենթադրում է ռազմական գործողություններից խուսափումը։ Մի քիչ փոքր բացենք, հա, փակագծերը, ի վերջո ի՞նչ է սա նշանակում, որտեղ Ադրբեջանը մի կողմից աջակցում է Ուկրաինային տարածքային ամբողջականության մասին է խոսում, մյուս կողմից գնում եւ Ռուսաստանի հետ, այսպես ասած, դաշնակցային ինչ-որ համագործակցության բավական լայնամասշտաբ համաձայնագիր է, հա, ստորագրում։ Գիտեք, խնդիրը նրա մեջ է, որ մենք փորձում ենք ադրբեջանական եւ թուրքական քաղաքականությունը դիտարկել, ոնց ասեմ, սևի ու սպիտակի տեսանկյունից։ Իրենք ուրիշ կերպ են աշխատում։ Հա, իրենք ուրիշ կերպ են աշխատում։ Ես համոզված եմ, որ այս այցը իմ խորին համոզմամբ, այս այցը մասնա որոշակիորեն նաև Ալիևի նախաձեռնությունն է։ Նաև Ալիևի նախաձեռնությունն է, որը ինքը փորձում էր նաև զոնդաժ անել, հասկանալ այս իրավիճակից, ենթադրելով, որ ռուսները զբաղված կլինեն արևմուտքում եւ բանում, որքանով կկարողանա եւս մի քայլ անել, եւս երկրորդ քայլ անել։ Ես կարծում եմ, որ այո, համաձայնագիրը կա, բայց դա հնարավոր չեղավ, որովհետեւ համապատասխան կետ կա հուսափելու ռազմական գործակցանից էսկալացիայից խուսափելու հարավային Կովկասում։ Ну, այդպես չի ձևակերպված, բայց իմաստը այդպես է, եւ ես կարծում եմ, որ քննարկման ընթացքում Պուտինը Ալիևին այդ խնդիրը առաջադրել է, որ բաներ չլինի։ Կարող ենք ասել, որ այս հուշագիրը պարզապես զսպում է Ադրբեջանին, մինչև Ռուսաստանը իր հարցերը կլուծի Ուկրաինայում։ Այս հուշագիրը Ադրբեջանին զգուշացնում է առիթից չօգտվել։ Արդյոք շոկտով։ Իհարկե նաև որոշակի ձեռք է մեկնում, դե հասկանալի է, հա, բայց հիմնականում զգուշացնում է, որ առիթից չօգտվես հանկարծ, բայց բացի Ադրբեջանից
Կա նաև թուրքական քաղաքականությունը։ Թուրքական քաղաքականությունը այսօր ինչպիսի մոտեցումներ ցուցաբերի, ես դժվարանում եմ ասել, բայց իմ տեղեկություններով ազգային անվտանգության Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդում քննարկումներ են եղել, որը դիտարկվել է նաև հարավային Կովկասում հնարավոր ուրեմն process-ների խնդիրը։ Այնպես որ մենք պետք է տեսնենք եւ երբեք չպետք է մոռանանք, որ հայ-ռուսական դաշինքը մեզ առաջին հերթին անհրաժեշտ է Թուրքիային զսպելու համար։ Պարոն Շահագելցյան, կարծում եք, որ լոկալ կոնֆլիկտի տիրույթից դուրս է գալու այս իրավիճակը, հա, ավելի լայնամասշտաբ եւ չէ, երրորդ համաշխարհային պատերազմ։ Չէ, ես չեմ կարծում, որ այդպեսին կլինի։ Այստեղ կա տարբեր սցենարների հնարավորություն, կարող է լինի մոտեցումը, բայց ավելի երկարաժամկետ, ավելի լայն, ասենք, ինչպես զարգացան վրացական իրադարձությունները, հա, եւ հետաքրքիր է, որ այն ժամանակ է ֆրանսիացիները եկան։ Սարկոզին եկա որպես իրավիճակի որոշակի մեղմացման, ինչ որ դիալոգի երկխոսության ստեղծման հնարավորություն ստեղծեց, հնարավորություն ձևավորվեց։ Ես չեմ կարծում, որ սա է, բայց իհարկե պատժամիջոցներ, տնտեսական պատերազմը արդեն մտել է իր արդեն սկսվել է տնտեսական պատերազմ, ռեալ տնտեսական պատերազմ է սկսվել, որը աշխարհատնտեսությունը դա երկրորդ դաշտն է կամ երրորդ աշխարհահավաքականության եւ աշխարհռազմավարությունից հետո։ Այո, այդ դաշտը արդեն կա իհարկե։ Սա բավականաչափ կոնֆիգուրացիաներ է փոխելու, բնականաբար ուղղակի տեսնենք թե ինչ կլինի եւ չմոռանանք, որ ինքը գործընթացը երկարաժամկետ է։ Բայց լսեք, Գերմանիայում նոր փոփոխություն եղավ։ Գերմանիայի կանցլերը մտնում է քաղաքական բանի մեջ, այսինքն նոր է փորձում կողմնորոշվել։ Ֆրանսիայում սպասվում են ընտրություններ։ Մակրոնը շահագրգիռ է փորձել միջնորդի դեր խաղալ, ինչպես որ եկավ, որտեղ Ֆրանսիայի ուրեմն 5 հիմնական տեխնացուներից Նուլեպենը կարծես թե չի կարող այդքան ստորագրություններ հավաքել, բայց ամենայն դեպս բոլորը հայտարարում են Ռուսաստանի հետ բարերարավերությունների բարելավման համար։ Եվ Մակրոնը, եւ Լպենը, եւ Էրիկ Զեյմուրը, որ սրանք աչ թևն են, եւ Պեկրեսը, որը աչ կենտրոնամետն է հանրապետական, եւ Մելանշոնը, որը ձախն է, հա, հիմնական ովքեր որ այսօր ինչ որ հայտ են ներկայացնում, քաղաքական այս հատվածը խոսում է Ռուսաստանի հետ հարաբերությունների բարելավման նորմալիզացման այս տեսանկյունից, եւ սա մտածում է Բայդենը ու Ամերիկայի միացյալ նահանգներում 3 տարի հետո, եթե չեմ սխալվում, ընտրություններ են լինելու մոտավորապես, այնտեղ Բայդենի ռեյտինգները տատանվում են։ Սա երկարաժամկետ է, հասկանանք ինչպիսի մոտեցումներ կլինեն, հասկանանք, ասենք, թե ԱՄՆ-ում կոնսերվատիվ հատվածը, որը նաև Թրամփի մոտեցումներին է արձագանքում, այդ թվում նաև Fox News-ը, ինչպես ներկայացնի կամ ինչպիսի բաներ ցույց կտա։ Թվում է, թե այսօր դա միանշանակ բոլորի մոտեցումները միանշանակ են, բայց քաղաքականությունը եւ մեծ քաղաքականությունը շարժվող է, շարժուն է գնելը։ Մենք մեր պատմական շանսը բաց թողեցինք, պարոն Շահագելցյան, երբ 44-օրյա պատերազմի ընթացքում մենք էլ չգնացինք Արցախի անկախության ճանաչման ճանապարհով, հա։ Այդ մասին ակնարկել էր նաև Վլադիմիր Պուտինը, եթե հիշում եք 44-օրյա պատերազմի ընթացքում նա հիշեցրեց Հայաստանին, որ անգամ Հայաստանը չի ճանաչել։ Հա, այստեղ սա մեր, գիտեք, ամենա, եթե կարելի ասել, ամենա ցավոտ հարցերից, ամենացավոտ հարցերից մեկն է։ Հնարավոր է, որ ճանաչման դեպքում գործընթացները այլ ուղղությամբ կընթանային, այսինքն այլ գործընթացներ կլինեին, ու ասում է, անցնելուց հետո արդեն ինչ անես։ Բայց ամեն դեպքում ճանաչման ժամանակ Լուգանսկի եւ Դոնեցկի Վլադիմիր Պուտինը անդրադարձավ նաեւ պատմական, այսպես ասած, էքսկուրս կատարեց, նշելով, որ Ուկրաինան արհեստացին պետություն է։ Արդյոք մենք նույն կերպ գոնե այս ծրավրա շեշտադրում անելով չպիտի հիշեցնենք, թե Ադրբեջանը ինչպես ստեղծվեց, ինչպես հայտնվեց։ Գիտեք, այս ռոպեն հաստատական արենայում։ Տեսեք, էլի Ռուսաստանի եւ Հայաստանի հզորությունն ու հնարավորությունները տարբեր են։ Դրա համար այդ տեսանկյունից մենք հիմա հիշեցնենք, չհիշեցնենք, ճիշտ փորձենք ճիշտ հասկանալ իրար։ Հիշեցնենք, չհիշեցնենք, հա, կարող ենք հիշեցնել, բայց ռեալ քաղաքականության վրա դա ազդեցություն չի գործում։ Դա մեր ներքին քաղաքականության վրա է։ Միջազգային հանրության հետ կապված այսօր ցավոք սրտի մենք դա էլ չենք կարողանա ներկայացնել, որովհետև իրավիճակը այդպեսին չէ։
Մեր խնդիրը այսօր իմ խորին համոզմամբ նստել եւ գտնել մեխանիզմներ, որոնք մեզ կարող են զորացնել, որպեսզի հետագայում մենք հարցերը բարձրացնենք։ Ես ուզում եմ մենք ռեալիստ լինենք, պրագմատիկներ լինենք, շատ լուրջ եւ մեծ պրագմատիկներ լինենք։ Իհարկե դա մեր համար շատ հաճելի է, բայց մեր խնդիրը այսօր քիչ խոսել, շատ գործել։ Ինչքան հնարավոր է շատ գործել, շատ գործել, շատ գործել, շատ բանի մասին խոսել, ես տարիներ շարունակ եթե ասեմ միշտ։ Հայտարարությունների մակարդակով ամեն ինչ կարելի է իհարկե, դա լսում ենք, լավ է, բայց գործել սուսուփուս, համաշխարհային քաղաքականության մի մասը լրություն է սիրում։ Մի օրինակ բերեմ, որպեսզի դուք պատկերացնեք։ Կիպրոսի խնդիրը։ Կիպրոսի ժամանակին գործընթացներ սկսվեցին, այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Հունաստանում այսպես կոչված սև գնդապետներն էին իշխանության, որ Կիպրոսը միանում է Հունաստանին եւ այլն, աղմուկ, աղաղակ, այսպեսի ելույթներ, հույները սկսեցին ձևավորել, ուրեմն ռազմական ուժեր Կիպրոս գնալու համար, թուրքերը գիշերվա մեջ զորքեր մտցրեցին։ Առանց ոչ մի բան ասել։ Գիշերը մտան առավոտյան արդեն Կիպրոսում թուրքական բանակներ եւ մինչեւ այսօր այդ խնդիրը չեն կարողանում լուծել։ Այսինքն սա խնդիր է, խոսել կարելի ամեն ինչի մասին, բայց իմ խորին համոզմամբ մենք պետք է կարողանանք այսօր սուսուփուս աշխատել։ Կան պատմական անալոգներ, լուրջ դիտորդի կարգավիճակում մնալով կարող են մնալ կարգավիճակում, ոչ դիտորդի կարգավիճակի մասին չի խնդիրը։ Խնդիրը աշխատելու մասին է, ձևավորել ալիանսներ, ձևավորել հզորացնել սեփական դիվանագիտական ներուժը, հզորացնել համագործակցությունը, ասենք նույն Ռուսաստանի հետ համագործակցության հզորացումը մեր բանակը վերջի վերջո հզորացնելու խնդիր ունենք։ Տեսեք, լավ, եւս մի բան բերեմ, ֆրանկո-պրուսական, ուղղակի մենք քաղաքական պատմությունը պետք է լավ ուսումնասիրենք, ֆրանկո-պրուսական պատերազմից հետո ֆրանսիացիների համար շատ բարդ իրավիճակ էր, Էլզաս, Լոթարինգիան, Ստրասբուրգը կորցրել էին, 40 տարվա ընթացքում ֆրանսիացիները աշխատեցին ձևավորելու համար այն ներուժը, որը կկարողանար գերմանացիների դեմ կանգնել, 40 տարի, 71-ից 14, ինչ եղավ։ Այսինքն մեր խնդիրը այսօր ոչ այնքան խոսելն է, ինչքան գործելը։ Գործել անընդհատ, աշխատել, հանդիպել, քննարկել, պլանավորել, ստրատեգիա մշակել վերջի վերջո։ Ցավոք սրտի ես նորից բազմիցս ասել եմ, այդպես էլ մենք չձևավորեցինք Արցախյան հիմնախնդրի բանի լուծման ռազմավարություն։ Դա չձևավորվեց երբեք։ Այսինքն լավ, բանակցային գործընթացը դա շատ ճիշտ է, բայց բանակցային գործընթացը որպես երևույթ է ստրատեգիական, բայց դա օպերատիվ հանդիպում է, ժամանակը ձգելու միջոց։ Հասկանալի է, չէ՞։ Մենք ունենք ռազմավարություն, բազմիցս ասում ենք, մենք չենք մշակել դա։ Հիմա շատերը կասեն, դե քաղաքականության մեջ էիք, բայց մեր ազդեցությունը այդքան չէր։ Բայց որպես մասնագետ ես ասում եմ, ռազմավարությունը պետք է լիներ։ Հիմա ոչ այնքան ասել, ինչքան գործել։ Մեր խնդիրը սրա մեջ է, սա ես համոզված եմ սրա մեջ։ Նստենք, հասկանանք, ինչ պետք է արվի։ Իհարկե այս աշխարհում հնարավոր չի շատ բաներ գաղտնի պահել, որտեղ հասարակություններն են այդպիսին, բայց աշխատել, սուսուփուս, գործել, անել եւ այնուհետեւ մրցակիցներին, եթե կարելի այդպես ասել, եւ տարածաշրջանին կանգնեցնել փաստի առաջ, որ մենք այդպես եսքան ուժեղացել ենք, եսքան ուժեղացել ենք, հաշվի նստեք, հաշվի նստեք, հաշվի նստեք։ Ինչպես ենք ուժեղանալու, միութենական պետություն մաս կազմելու այլ ընտրանք կա, թե հենց այս։ Գիտեք, ուժեղացման տարբեր ուղություններ կա, ես ասել եմ իմ դիրքորոշումը, նաեւ ձեր այդ հիմնախնդրի հետ կապված, ես արտահայտել եմ իմ դիրքորոշումը, այս փուլում առաջին ուժեղանալու խնդիրը մենք պետք է հասկանանք ներսում ինչ կարող ենք անել։ Մենք ինքներս մի հատ, դու սա երկար խնդիր է, այսպես ասելու բան չի, էլի ինքը պետք է ունենա պլանավորում, ինչպես ասում էր մեծ Սունցին չինացիներից 4000 տարի առաջ համարյա, եթե գիտես քեզ, գիտես հակառակորդիդ, միշտ կհաղթես, գիտես քեզ, չգիտես հակառակորդիդ, միշտ մեկ կհաղթես, մեկ կպարտվես, եւ եթե չգիտես քեզ, չգիտես հակառակորդիդ, միշտ պարտվելու ես։ Պարոն Շահգելդյան, մենք 44 օր ամեն դեպքում մեր փոքր լինելով, մեր փոքր ուժով կարողացանք դիմակայել։ Ուկրաինան ընդամենը 1 օրում կարծես թե արդեն լացուկոցի մեջ է, հա, եթե այսպես ձևակերպենք։ Ինչ եղավ Ուկրաինայի, այսպես ասած, այն ՆԱՏՕ-ական զենքերը, զորքերը եւ այլն։ Նախ սկսենք նրանից, որ հայ զինվորը միշտ եղել է, շատ լավ։ Մեր քաղաքական գործիչներն ու դիվանագետները պատմության ընթացքում
Մենք ունեցել ենք շահերի բախում պառակտումներ, բայց հայ մարդը որպես զինվոր, հայ այրուձին երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում Արցախյան, ուրեմն ազատամարտի առաջին հատվածում շատ ավելի փոքր ուժերով, քիչ, այս անգամ էլ դիմադրեցինք, չէ՞, դիմադրեցինք ադրբեջանական լիովին զինված հատվածին, դիմադրեցինք վարսկաններին, դիմադրեցինք թուրքական մասնագետներին, թուրքական հատուկ ծառայությունների զինվորներին եւ այլն, եւ այլն, եւ այլն, դիմադրեցին մեր երեխաները, մեր տղաները, դիմադրեցին ֆոսֆորային ռումբերին, դիմադրեցին այս ամեն ինչին, դիմադրեցին դիմադրեցին անհավասար պայքարի մեջ, ու ես ուրիշ բաներ չեմ ասում արդեն։ Այսինքն այս տեսանկյունից հայը միշտ որպես զինվոր լավն է եղել։ Երկրորդ խնդիրը, որովհետև նորից եմ ուզում անդրադառնալ, թե ինչ եղավ ուկրաինական հասարակության բարոյի հոգեբանական մթնոլորտը, ես չգիտեմ, չեմ կարող ասել։ Բնականաբար ուժերը Ռուսաստանի հետ ոտք մեկնելը, ասել Ուկրաինան ոչ զինված ուժերով, ոչ նույնիսկ այդ զենքի առկայությամբ, զենքը ինքը տեխնիկապես ոչ մի նշանակություն չունի, զենքը պետք է կարողանալ բանալ, չի կարողանում այդ զենքը այդ չափով օգտագործել, ենթադրում եմ, բայց այնտեղ ուրիշ խնդիրներ էլ կան, երևի դա ավելի լայն քննարկման արդյունք է, խնդիրը էլ հիմա դա պետք է ուղղակի հոգեբանական ոլորտը, զինված ուժերը, դրանց կառուցվածքը, հրամանատարությունը, դրված խնդիրները, հա, ուժերի հարաբերակցությունը սպասելին եւ անսպասելին, արդյոք ուկրաինական ռազմական կոնցեպտ ուղղված էր հենց այդ խնդրին, թե ուղղված էր ուղղակի Ռուսաստանին ներքաշելու այս ամեն ինչի մեջ։ Եթե ուղղված էր Ռուսաստանին ներքաշելու, սա այլ խնդիր է լրիվ, հա, եթե ուղղված էր ռազմական գործողություններով կտրել սահմանից, այսինքն Լուգանսկ եւ Դոնեցկը կտրել եւ դուրս գալ շրջափակման վերսներով, սա ուրիշ խնդիր է։ Արդյոք նրանք չէին հաշվարկել այս ամեն ինչը։ Սա շատ բարդ հարց է, որպիսի, ասենք, մի 2-3 րոպե ընթացքում կարողանանք պատասխանել։ Ինչու որևէ սանկցիա չկիրառվեց Ադրբեջանի նկատմամբ, նույն արևմուտքի կողմից, Միացյալ Նահանգների կողմից, չէ՞ որ այդ ագրեսիայի ահաբեկիչների մասնակցության փաստը բազմամիտիվ, հա, փաստը դրանից։ Միացյալ պետությունների ղեկավարներ են ասել։ Նույն ֆրանսիացիք ասում էին, նույն ամերիկայից ասում էին, բոլորն էլ ասում էին։ Երկակի ստանդարտ։ Ես կարող ես լավ կլինի, այ իհարկե, իհարկե։ Ես լավ կլինի, երևի հարց իրենց ուղղակի, որովհետև մեկ ամբ պատասխանը չկա։ Պետք է կիրառվեր, այո, պետք է կիրառվեր, այո, պետք է լինեին, այդ չկա։ Ցավալի է, այդ չկա։ Ով ինչպես է դուրս գալու այս պատերազմից, Ռուսաստանն ավելի ուժեղացած, Ուկրաինան կիսավերացած, թե ինչպես եւ գիտեք, ես չեմ ուզում հիմա նման կանխատեսումներ անել, բայց տեսեք ինչն է հետաքրքիր նպատակը։ Ռուսաստանի ազգային անվտանգության խորհրդում, երբ որ որոշում ընդունվեց եւ ստորագրեց Պուտինը, այնտեղ ինչ է նշված, որ մենք ապահովելու ենք անվտանգությունը այն տարածքներում, որտեղ կա ազգաբնակչություն։ Սա շատ հետաքրքիր է, ոչ թե Լուգանսկի տարածքով կամ, այսինքն գործողությունը փոխկապակցված է ոչ թե տարածքի հետ, կապված է մարդկանց անվտանգության ապահովման հետ։ Այսինքն Ռուսաստանն ասում է, ես լոկալ խնդիր եմ դնում իմ առաջ։ Այնտեղ կա նաև մի հիմնահարց դենացիֆիկացիա եւ բանի, դե մինիտարիզացիայի խնդրի հետ, բայց այս գործողությունները պաշտոնական փաստաթղթավորված ուղղված են ազգաբնակչությանը պաշտպանելու հետ։ Եվ սա շատ կարևոր խնդիր է, հա, թե դրանից հետո Ուկրաինան ինչպես կկարողանա այս գործողությունների ընթացքում կշարունակի մարտական գործողությունները, չի շարունակի, ինչ իրավիճակ կլինի, դա կտեսնենք, ես չեմ կարող կանխատեսել, բայց հիմնահարցը դրված է հետեւյալը. Ազգաբնակչության անվտանգության պաշտպանություն, հա, եւ վերջ։ Այնպես որ սա է, իհարկե կլինի երկարաժամկետ պրոցես, սա ոչ ոք թող չկասկածի սրա մեջ, կլինեն ուրեմն կավելանա ՆԱՏՕ-ի զորքերը այն երկրներում, որոնք սահմանակից են եւ ՆԱՏՕ-ի անդամ են, բնականաբար, ну շատ մեծ չի լինի, բայց իհարկե կբերվեն նոր զենքեր, բայց Ուկրաինան, ենթադրում եմ, որ չի կարողանա մոտակա ժամանակահատվածում ներառնվել ՆԱՏՕ-ի մեջ, որովհետև ես չեմ կարծում, որ եվրոպացիներին շատ ման այնտեղ դուր եկավ։ Իրենք էլ էին ուզում լուծել ինչ որ ձևով այդ հարցը, որպեսզի Եվրոպայում եւս մի բան չլինի Բալկաններից հետո։ Այն ինչ որ իրենց ձեռք չեր տալիս։ Եվ այս տեսանկյունից իհարկե Ուկրաինայի խնդիրները կառաջանան, աստված ոչանի, որ երկարաժամկետ պատերազմ լինի, որտեղ ցանկացած դեպքում մենք գործում ենք մարդկային կյանքերի հետ։ Պատերազմը դա մարդկային կյանքեր են, եւ ասում եմ, աստված ոչանի, որ երկարաժամկետ պատերազմ լինի մեծ զոհերով։ Ռուսաստանը իր խնդիրը կարծում եմ կլուծի, այս փուլում կպաշտպանի
ռուսախոս ազգաբնակչությանը կպաշտպանի իր քաղաքացիներին, որոնք այնտեղ են, այնուհետև մնացած արդեն վաղ թե ուշ վերադարձը կատարելու դեպի դիվանագիտական դաշտ։ Եվ այս դիվանագիտական դաշտում սկզբում ինչ որ տարբերակներով, այնուհետև արդեն կգնան երկխոսության։ Դեկը ճանաչումը սա երկրորդ խնդիրն է իհարկե, բայց իրավիճակը կսկսի կարգավորվել, ու ոչ արագ, ոչ բան։ Կլինեն արդեն այսպես թե այնպես պետք է անցում կատարվի դեպի երկխոսություն, այսպես թե այնպես պետք է անցում կատարվի դեպի պատկերացում, այսպես թե այնպես ինչ-որ որոշումներ պետք է ընդունեն։ Այսինքն սա է լինելու։ Ռուսական ստրատեգիական նպատակադրումը եւ խնդրադրումը այս լոկալ, ուրեմն հայտարարանը, այսինքն լոկալ բնույթ է կրում, պաշտպանել ազգաբնակչությանը ռազմական հարվածներից եւ հարձակումներից։ Դե իհարկե բնականաբար այս խնդրի լուծման ընթացքում նաև ռազմավարական բաներ կան, մենք խոսեցինք արդեն եւ աշխարհակաղակական, աշխարհառազմավարական, բայց հիմա սա է խնդիրը։ Պատմական արդարություն, այսպես ասած, ամբողջ աշխարհում տիրելու է, թե դեռ վաղ է այդ մասին խոսել։ Վաղ է այդ մասին խոսել, պատմական արդարությունը, գիտեք, պետությունը պետք է ուժեղ լինի։ Պետությունը պետք է ուժեղ լինի։ Սա միանշանակ է մեզ բոլորիս համար։ Մենք դեռևս այստեղ երկու, կարծում եմ, նորություն չի լինի՝ քաղաքական ռեալիզմի եւ քաղաքական իդեալիզմի, կամ ռեալ պոլիտիկի, կամ եւ իդեալ պոլիտիկի, այսպես ասած։ Միջև անդադ այդ տատանումները կան։ Կան կազմակերպություններ, որոնք իսկապես գտնում են, որ իդեալ պոլիտիկ կարող է լինել, բայց ավելի շատ բնականաբար ռեալ պոլիտիկ է, դա ռեալ քաղաքականություն է, եւ հատկապես մեր տարածաշրջանում։ Մեր տարածաշրջանը, տեսեք, սև ծով, այստեղ մեր մոտ Թուրքիան, Ադրբեջանը, մյուս երկրները, անդադ զինված ռազմական բախումներ, ուժային հարաբերակցություններ, ով կարողացավ առաջորդել։ Բանում ցավոք սրտի տեղափոխվեց իսկապես ռազմական դաշտ, հա՞, Ուկրաինայում, Դոնեցկում եւ Լուգանսկում։ Պես որ եթե պետությունը ուժեղ է, նա կարողանում է նաեւ իր ուժի միջոցով պաշտպանել իր բարոյական սկզբունքները։ Եկեք այդպեսից, այսինքն բարոյական քաղաքականությունը, արդարությունը պաշտպանության մեխանիզմ պետք է ունենա։ Ահա եւ ամբողջ դիալեկտիկան։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։